ներգրավված են ծառայողների մի խումբ գրեն Հայաստան, սակայն կարծես թե չի ստացվել եւ պահանջի նշում է արդյոք դրան։ Տեղեկությունը ճիշտ է ծեր ունեցած տեղեկությունը, քանի որ գործընթացը չի ստացվել, մենք եկել ենք կառավարության շենքի դիմաց, որբիսի իմանանք շենքի դիմաց, որբիսի իմանանք թե մեր երեխեքին ինչ ճակատագիր է սպասվում ու երբ են բերելու իրանց տան մեզ։ Ուրիշ պահանջ չունենք, եկել ենք կառավարությունը, քանի որ մեր երկրի ամենաբարձրագույն ղեկավարման կառույցն է, այդ կառույցից մեր երեխեքի հետ վերադարձի հետ կապված տեղեկություններ ստանանք։ Տիգրան ջան, ինչ որ մեկ եք հանդիպել եք, արդեն կամ ինչ որ փոխանցել եք ձեր պահանջի մասին, ստացել եք պատասխան։ Նոր մի 40 րոպե առաջ դուրս է եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանի խորհրդականը, որը ցնողներին հայտնել է, որ այսօր չի կարող ընդունել նրան մեզ իր մոտ։ Բա ասել է երբ կարողանա կամ մենք սպասելու ենք այնքան ժամանակ, մինչև որ ընդունի։ Այսօր պետք է անի վաղը։ Չէ, նկատի ունեմ այսօր սпасելու եք։ Այո, սпасելու ենք այնքան ժամանակ, մինչև ընդունի մեզ։ Այստեղ նաև վերադարձած ռազմագերիներ կան, ովքեր դուր գալիս են, պահանջում են։ Այո, վերադարձած ռազմագերիներ կան, որոնք գալիս են, պահանջում են իրենց ընկերների հետ վերադարձը։ Իսկ ինձ հետաքրքիր է, դուք պատկան մարմիններից չեք ստանում բարբերաբար տեղեկություններ, թե ինչ փուլում է գործընթացը, ինչ կլինի, որ ասենք այս ճանապարհով եք փորձում եք ինչ-որ պատասխան ստանալ։ Ինձ հավելեմ, արդյոք ձեր հետ կապի մեջ չէ։ Չէ, նաև ձեր հետ ճշտական կապի մեջ պետք է լիներ, բայց կարծես թե 10 օր է ձեր հետ հանդիպում չկա։ Չէ, ասի որ 10 օր է հանդիպում չկա, բայց քանի որ կա տեղեկատվության պակաս, մենք ուրիշ ելք չենք ունեցել ու եկել ենք կառավարության շենքի դիմաց պահանջելու մեր տղաների հետ վերադարձի հետ կապված գործընթացի տեղեկություններ։ Ումից եք տեղեկություն ստանում, եթե ստանում եք։ Առհասարակ տեղեկություններ ստանում ենք մամուլից, մարզպետարանից, ազգային անվտանգությունից ու նմանատիպ կառույցներից։ Բայց ամբողջական կառավարությունը, այսինքն էլի ունենում եք, հա, փաստորեն հարցեր, որ ստիպած եք լինում ես։ Դե որ ստիպած չլինեինք, չենք կա, 8 ամիս սпасել ենք, բայց եկել ենք այն եզրահանգման, որ պետք է այստեղից տեղ չգնանք ու մեր տղաներին բերենք հասցնենք մեր մոտ։ Միշտ հավաստիացրել են մեզ, ասել են կլինի մոդակա օրերը, գործընթացը տեղի ունենում, բայց սաղսել տեսնածը շատ դանդաղ է ու խոսքի գործընթացի արդյունքում մեր տղաները դատապարտվեցին 6 տարվա ազատազրկում։ Այսինքն պատավիճներ են հրապարակում եւ զուգահեռ այսպես գործընթացը ունենք, որ կառավարությունը համապատասխան գործողությունները իրականացնելու փոխադարձ պայմանավորվածություններ են ձեռք բերելու ու տղաները հայրենադարձվելու են տուն։ Այսօր նաեւ կարծես խոչընդոտվում է ձեր այստեղ մնալը, ոստիկանությունից ձեզ նշել են, որ հասարակական կարգ եք հաղթում, ճիշտ է՞ մարդը։ Երբ որ ոստիկանությունից մեզ նշեն եւ հիմնավորեն, որ մենք հասարակական կարգ ենք հաղթում, ներողություն կխնդրենք ոստիկանության ամբողջ ազնագազմից եւ մեզ վերապահված իրավունքի սահմաններում կշարունակենք մեր ցույցը։ Ոչ մի բան չեն ասել, բայց նորից եմ գրգում, երբ որ ասեն, ներողություն կխնդրենք ոստիկանության ազնագազմից եւ մեր իրավունքները սահմանադրությամբ հաստատված պահելով կշարունակենք մեր ցույցը կառավարության շենքի դիմաց։ Այսօր ասն է Հայաստանում, դրա համար է, որ այսօր ընտրել իր այդ կապած նաեւ ինչ-որ հարց ունեք, թե ուղղակի պատահականությամբ համընկել է։ Այսօր ամսվա երկուշաբթի օր է, դրա համար որոշել ենք, որ պետք է այսօրվանից սկսենք։ Իսկ թե ինչ պատվիրակություն է գալիս Հայաստան, իմ կարծիքով ցանկացած միջազգային հումանիտար կամ նմանատիպ կազմակերպություններ մասնակցի պատասխանատվություն ունեն գերիների հետ վերադարձի հետ կապված խնդիրը կարգավորելու հարցում։